Այսօր տոնում ենք անկախ Հայաստանի 21-ամյակը։ Եվ հենց այսօր նշում ենք նաև անկախ մեդիայի ներկայացուցիչ Սիվիլնետի 1-ամյակը։ 2 միլիոն դիտում, 15,000 լայք, 5,000 կոմենտ այս 1 տարվա ընթացքում։ Երբ սկսեցինք 1 օրվա ընթացքում մեզ դիտում էր 2,000 մարդ, իսկ 1 տարի անց արդեն 7,400 մարդ։ Մեր դիտորդների 40%-ը մինչև 30 տարեկան է։ Մեզ դիտում են 177 երկրում, ամենաշատը Հայաստանում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում։ Այս 1 տարվա ընթացքում պատրաստել ենք ավելի քան 2500 տեսանյութ, հրավիրել ենք 270 հյուր աշխարհի տարբեր մասերից, Միացյալ Նահանգներից, Ճապոնիայից, Բելգիայից, Անգլիայից, Իռլանդիայից, Ալժիրից։ Սիվիլնետը հերարցակում է 12 հեղինակային ծրագիր։ Մենք մեր լուման ենք ներդրել Մաշտոցի այգու պայքարում երամիսյա լուսաբանման ընթացքում, պատրաստելով 70 տեսանյութ։ Ուշի-ուշով հետևել ենք Հայաստանում անցկացվող ընտրություններին, այցելելով 80 բնակավայր և պատրաստելով 215 տեսանյութ։ Այս ամենը հնարավոր է դարձել 65 աշխատակցի շնորհիվ, որոնք 1 ամսվա ընթացքում խմում են 32 տուփ սուրճ և 10 տուփ թեյ 50 տուփ սերուցքով։ 1 տարում նշել ենք 65 ծնունդ 120 տորթի շուրջ, ամուսնացրել ենք 4-ին։ Շնորհավոր ծնունդդ, Սիվիլնետ ջան, միշտ մնաս համարձակ։